Լեռնագնացը նա չէ, ով կարող է բարձրանալ, այլ նա, ով կարող է իջնել։ Շատերը լեռների մեջ տեսնում են միայն գեղեցկություն, ազատություն ու նվաճված գագաթներ, բայց այնտեղ կան ռիսկեր ու սխալներ, որոնք ներքևից սովորաբար չեն նկատվում։ Այս նոր ճանապարհին ես ձեզ կպատմեմ իրական դեպքեր լեռների ու մարդկանց մասին։ Մենք կհասկանանք, թե որտեղ ենք սովորաբար սխալվում, ինչպես պատրաստված լինել և ամենակարևորը, ինչպես կանգնել ուղիղ ճանապարհին։ Սա միայն բարձրությունների մասին չէ, սա մարդկանց վախերի ու ճիշտ պահին կանգ առնելու մասին է։ Որպես մեր շարքի առաջին լեռ ես ընտրել եմ Արագածը։ Ինչու՞։ Որովհետև իմ լեռնային ուղին սկսվել է հենց այստեղից։ Եթե պետք է սկսել սկզբից, ես ընտրում եմ այն վայրը, որտեղ առաջին անգամ ինձ հանդիպեցի։ Way Up, ճանապարհ դեպի վեր։